Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, հարգելի պատգամավորներ, Սամադրության 156-րդ հոդվածի համաձայն քննարկում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի իրականացման ընթացքի և արդյունքների մասին զեկույցը։ Այս զեկույցը որպես փաստաթուղթ մենք ազգային ժողով ենք ներկայացրել փետրվարի վերջին օրը, բայց ուզում եմ արձանագրել, որ այս ընթացքում նաև տեղի են ունեցել մի շարք իրադարձություններ, արձանագրումներ և ես կուզենայի քննարկումը սկսել հենց այդ իմ կարծիքով կարևոր նորություններից։ Առաջին 3 ամիսների մեր գործունեությունը ամփոփելով, մենք եկել ենք այն եզրակացության, ավելի ճիշտ համոզման, որ 2019 թվականի պետական բյուջեի եկամտային մասը կգերակատարենք առնվազն 40 միլիարդ դրամով։ Սա մոտավորապես 90 միլիոն դոլար է, այսինքն պետական եկամուտները 2019 թվականին կլինեն առնվազն այսքանով ավել, քան նախատեսված է ազգային ժողովի կողմից ընդունված պետական բյուջեով։ Սա, ուզում եմ ընդգծել, վերջին առնվազն 9 տարիների համար աննախադեպ երևույթ է, որովհետև նախկինում մենք առնվազն բավական երկար ժամանակ չենք ունեցել իրավիճակ, երբ բյուջեի եկամուտները կգերակատարվեն, այն էլ այսպիսի հսկայական ծավալներով։ Շատ ավելի կարևոր է արձանագրել, թե մենք ինչ ենք պատրաստվում անել այդ հավելյալ եկամուտների հետ։ Մենք մտադրված ենք 2019 թվականի հուլիսի 1-ից 10%-ով բարձրացնել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողների աշխատավարձը, իսկ 2019 թվականի սեպտեմբերի 1-ից նույն չափով բարձրացնել Հայաստանի Հանրապետությունում հանրակրթական դպրոցներում աշխատող ուսուցիչների աշխատավարձը, մոտավորապես 38,000 ուսուցչի մասին է խոսքը։ Բացի այս, մենք պլանավորում ենք այս տարի իրականացնել շուրջ 303 կիլոմետր ավտոճանապարհների տարբեր մակարդակի նորոգումներ, հիմնանորոգում, ընթացիկ նորոգում, ինչը նույնպես աննախադեպ ցուցանիշ է վերջին 9 տարիների համար, բայց նաև մենք հույս ունենք, որ և գիտենք, որ կլինեն որոշակի խնայողություններ այս գործընթացում, մենք հույս ունենք, որ շատ ավելի երկար ժամանակի ցուցանիշ այս տարի մեզ կհաջողվի գերազանցել, ընդ որում ուզում եմ ընդգծել, որ այս ցուցանիշի մեջ չի մտնում հյուսիս-հարավ ավտոճանապարհի կառուցման աշխատանքը, դա բոլորովին ուրիշ պատմություն է։ Եվս 10 միլիարդ մտադիր ենք հատկացնել սուբվենցիոն ծրագրերին։ Ինչ ծրագրեր են սրանք? Սրանք այն ծրագրերն են, որոնք իրականացվում են համայնքների տեղական ինքնակառավարման մարմինների հետ համատեղ։ Նախորդ տարի, անկեղծ ասած, մենք նույնպես պատրաստ էինք 10 միլիարդ դրամ հատկացնել սուբվենցիոն ծրագրերին, բայց տարվա արդյունքներով պարզվեց, որ համայնքները պատրաստ չեն, այսպես ասած, ծախսելու այդքան գումարներ, որովհետև չկան համապատասխան ծրագրեր։ Ես ուզում եմ հիշեցնել, սուբվենցիոն են կոչվում այն ծրագրերը, որոնց մի մասը ֆինանսավորում է կառավարությունը, մյուս մասը ֆինանսավորում են համայնքները իրենք, և չնայած նախորդ տարվա մեր պատրաստակամությունը 10 միլիարդ հատկացնել համայնքներում ենթակառուցվածքների զարգացմանը, նախորդ տարի մենք ցավոք սրտի այս նպատակի համար կարողացանք ծախսել ընդամենը 1.6 միլիարդ դրամ։ Մենք հույս ունենք, որ այս տարի մեզ լիարժեք կերպով կհաջողվի համայնքներում ծախսել այս 10 միլիարդը, որովհետև մենք համոզված ենք, որ այդ գումարի ծախսման արդյունքում մեր քաղաքացիները արդեն բնականաբար նպատակային ծախսման արդյունքում, իսկ որ մենք նպատակային պետք է ծախսվեն գումարները, կարծում եմ այդ խոսակցությունները այլևս պետք չէ ունենալ, այս գումարների ծախսման արդյունքում քաղաքացիները իրենց կյանքում կզգան արդեն շատ կոնկրետ փոփոխություններ։